Ինչերքին եւ շնորհակալ են բոլորիցդ, որ եկաք միաբանվենք ամենամեծ աշխարհում ամենափառահեղ գործը կատարելու։ Միաբերան պաշտելու, փառավորելու եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին որպես մեր փրկիչ դավանելու։ Բոլորիդ շնորհավորում եմ եւ այսօրվա համար։ Եվ Տա Աստված, որ մեր սրտի փառաբանությունը այնքան սրտանց լինի, որ Քրիստոսի սուրբ սիրտը ուրախացնենք այսօր աշխարի բոլոր ծայրերից, կանայք հավաքվել են ու ասում են. Մեր Տեր, մեր Աստված, մեր փառած Թագավոր Հիսուս Քրիստոս, ոչ մեկս չպիտի իմանայինք, թե ով էր Աստված, եթե դու չգայր ու Աստված հայտնություն չանեիր մեզ։ Նաև շնորհավորում եմ Վարդանանց մեծ տոնի համար, թող Աստված իրենց բյուրապապիկ բարձրություն տա Ղևոնդյանց քահանայական դասին, Վարդանանց աշխարհիկ դասին, մեր պատերազմը ուրիշ ոչինչ չէր, պատերազմ միայն մեր քրիստոնեության ու մեր հավատի համար։ Պարսի զորքը իր ամբողջ հզորությամբ հարձակվեց հայերի վրա միայն պատճառը մեկն էր, ինչու են հայերը քրիստոնյա, ոչ թե կուրք են պաշտում, որի ետևում թաքնված է Սատանան, հապապաշտում ու երկրպակում են երկինքը, երկիրը արարող Աստծուն։ Այս սուրբ օրինակի համար մենք այսօր առաջինը շնորհակալ լինենք մեր փրկիչ Աստծուց, երկրորդը խնդրենք, որ իրենք հավիտենապես վարձատրվեն, որ առ այսօր մենք այս սուրբերի օրինակները ունենալով ավելի ինչ ենք լինում, գոտեպնդվում ենք, ոգևորվում ենք, բայց նաև մի մեծ սխալ ենք թույլ տալիս այսօրվա քրիստոնյաները, սրբության կյանքը իրենց նման չենք ապրում։ Այո, հազար մեղայ Աստծո, սրբության կյանքը շատ կարևոր է յուրաքանչյուր քրիստոնյայի համար, որը պիտի խոստովանենք, մենք անտեսել ենք, եւ այսօր փոխանակ Վարդանան ժամանակների նման ամեն դժվարության հետ մեկտեղ Աստծո ներկայությունը երևար մեր մեջ, այսօր մենք պիտի խոստովանենք, որ մենք Աստծո անեծքին հանդիպած ազգ ենք, հազար մեղա մեր Աստծո, բայց թույլ տանք մեր Լևոն Եղբոր բերանով մեր բոլորի կողմից աղոտ բարձրանա երկիրք, որպիսի այդ սուրբ վկաների բարեխոսության, մեր շատ սիրելի Տիրամոր բարեխոսության, մենք ամոքենք մեր փրկչի բոլոր վերքերը ու արժանանան քպվելու իր վերքերին, որի միջոցով մենք բժշկություն ենք գտնում։ Թող մեր բոլոր հիվանդները այս թանկարժեք հպումով եւ որս հիվանդ չենք, մեկս հոգու, մեկս մտքի, մեկս մարմնի, բոլորս թող բժշկություն գտնենք ու փառավորենք մեր տիրոջը ու շարունակենք մեր աղոթքը։ Անվան Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Ամեն։ Տեսերքի արարիչ, մեր հավիտենական Հայր Հիսուս Քրիստոս, օրդնյալ լինի անունը Տեր, սքանչելի օրվա համար, այս աղոթքի պահի համար, Տեր, հիմա Տեր Աստված, քո առջև կանգնած խոնարհվելով մեր գլուխները, մեր անձերը, Տեր, մենք խնդրում ենք, Տեր Հիսուս, որ դու մեզ շատ օրհնես, Տեր Աստված, նամանավանդ այս վերջի օրերի մեջ միշտ կանքդ հասկանալու և սրբությամբ ապրելու շնորհք ու ողորմություն անես։ Տեր, ամեն մեկի սրտում ու մտքում այս բանը դիր, որ մենք հասկանանք, որ այս օրերը, որ մենք ժառանգել ենք, հենց այնպիսի մի արդյունք չի, Տեր, ապա քո են բազում սրբեր, սուրբ նահատակներ, որոնց անունը շոշափվեց, որ այս բարի պատերազմը պատերազմեցին, այդ հավատքը պահեցին ու սերնդե սերունդ փոխանցել են մինչև մեր ժամանակները, Տեր, որ մենք էլ այս բանը գիտակցենք, թե այդ մարդկանց առջև,
թե ամբողջ երկնային զորքի ու զորության առջև, քո առջև Տեր Հիսուս, կարողանանք սրբությամբ, հավատքով ու արդարությամբ քայլել ու կանգնել Տերը։ Եվ այդ հավատքը մեր սերունդներին էլ փոխանցել Տեր։ Օգնի մեզ Հիսուս Քրիստոս, որպեսզի մենք քո ժիր ու քաջ վկաները լինենք, ինչպես քո շատ սրբեր, մեր սուրբ Վարդանը Տեր, մեր բոլոր են սրբերը Տեր Աստված, որոնք ես բարի պատերազմը պատերազմեցին ու ի Քրիստոս ննջեցին Տեր։ Նամանավանդ Տեր, խնդրում ենք, աղաչում ենք ես Տեր Աստված, երկյուղդ միշտ մեր սրտում դիտեր, որպեսի ահով ու դողով ես անձերի փրկությունը գործենք Տեր Աստված։ Նամանավանդ Տեր, աղաչում եմ Հիսուս, ինչպես մեր քույրը ասես Տեր, մեր մեջ այսօր շատ հիվանդներ կան, թե հոգու, թե մտքի, թե մարմնի Տեր, ամեն տեսակ ես ախտերով քո առջև ենք եկել, Հայր, խնդրում ենք մեր բժշկապետ, դու մեզ բժշկես, օրհնյալ ձեռքերը դնես մեր ցավոտ տեղերին ու մեզ խաղացնես, մեզ հանգստացնես, մեզ բուժես, եւ քո աստվածային խաղաղությունն ու սերը թող միշտ մեր մեջ լինի, Տեր ջան։ Նամանավան Տեր Հիսուս, խնդրում եմ իմ սիրելի քույրերի համար, Տեր Աստված, այն կոչումը, որ դու կնոջը տվեցիր, ամեն բանից վերա, Տեր, իմ սիրելի քույրերի միշտ այդ կոչման մեջ, ինչպես մեր սիրելի մայրը, Աստվածամայրը քայլեց, ընթացավ, հավատքով Տեր, այդպես ապրելու, ընթանալու մեր ազգի մեջ, շնորհքու ողորմություն անես։ Քո սուրբ անունից եմ խնդրում, Հիսուս Քրիստոս, հառավորդի անունդ Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ամեն։ Երգենք 231 էջի երգը եւ իմանանք, ոչ մեկս մեր գործերով չի որ արդարացանք, ոչ մեկս մեր լավ անհատական կյանքով չի որ ընդունելության արժանացանք, հապա Հիսուս Քրիստոսի շնորհով է, որ Աստծո մոտ մեղքերի թողություն ու քավություն ստանալով դարձանք Աստծո ժառանգներ։ Էջ 231, Տեր ինչ շնորհ, Տեր ինչ շնորհ, Jesus, Father.
կանանց աղոթքի պատգամը պատրաստվել է Չիլի կանանց կողմից։ Եվ ամբողջ այդ կանանց միջազգային աղոթքի գրասենյակի տնորենը մի գեղեցիկ բան է գրել։ Ասում է Չիլի կանայք գրել են այն, ինչը որ իրենց սրտի կարիքն է։ Ինչը որ իրենց երկրի համար առաջին հրամայականն է։ Եվ առաջաբանը սա է. Դու տուր, ինչ ունես։ Երբեմն ներկա ժամանակից քրիստոնյաների համար դժվար է, որ ես որոշեմ տալ, ինչ ես ունեմ, եւ տալ այնպիսի մի վիճակում, երբ իմ վերջին հացի կտորն է։ Նյութը ընտրել են երրորդ թագավորած 17 գլխի Եղիայի և այրի կնոջ հանդիպման է տեսարանով և ավելացրել են նոր կտակարանյան այն բաժինները, որտեղ Հիսուսը ասում է, դուք տվեք։ Երբ Հիսուսին աշակերտները խորհուրդ են տալիս, որը հաճախ մենք էլ ենք անում, մեզ թվում է, մենք ինքան փառահեղ խորհուրդներ ունենք, որ տանք Հիսուսին ինքը իր գործերը ահագին լավ կկազմակերպի, բայց փառք իրեն, որ հաճախ ոչ թե մեր խորհուրդներն է լսում կատարում, հապա ինքը իր աստվածային մտքով մեր խորհուրդները ուղղորդում է, թե մենք ինչ անենք։ Հիշում եք, Հիսուսին ասացին, թող այս մարդկանց, որ գնան բնակավայրերից հաց գտնեն, օրն էլ արդեն երեկո է։ Հիսուսն ինչ ասաց, ինչու ասմակ իրենք գնան գտնեն, դուք տվեք։ Եվ ինչ պիտի տան, փնտրեցին, գտան, որ ինչ ունեն, հացի ձուկ ունեն։ Եվ Հիսուսն ասում է, դուք տվեք։ Երևի առաքյալները մի պահ մտածեցին, այս Հիսուսը հաճախ ծոմ է պահում, չի գիտակցում, այս կան մարդ, որ հաց ուտի, ինչ կան հաց կուտի։ Եվ գեղեցիկ հաշիվ են արել, որ այդ Հիսուսի, որ իրենք խորհուրդ են տալիս, չէ, որ 200 դահեկանը չի բավարարի, որ այս կանին հաց առնեն, 200 մարդու օրավարձն էր, և չէր բավարարի, ու հանկարծ Հիսուսը ասում է, այդ ձեր 5 հացը, 2 ձուկը դուք բաժանեք։ Բաժանեցին և հաջողվեցին։ 5000 հոգին ուշտ կերա։ Քանի կողով հավաքեցին? 12։ Շատ զարմանալի է, ես ասում եմ 5000, դուք ինչ չուղեցիք, որ 5000-ը միայն տղամարդիկ էին, կանանց ու երեխաներին չհաշված։ Եվ ավելցուկ էլ ունեցան։ Եվ Հիսուսը գիտի, որ երբ մենք ուզենանք տանք, անպայման ինչ պիտի անենք, պիտի տանք իր ձեռքը որոշնի։ Իսկ այն բանին, որ Հիսուսի ձեռքն է կպնում, բոլորը կուտեն, կկշտանան և ավելիով կմնա, որը մենք իրավունք չունենք ծիրության անելու, հապա ինչ պիտի անենք, պիտի հատուկ ամանների մեջ հավաքենք, որ հետագայում էլ տանք։ Այդտեղ ուզում եմ մի հարց ուղղել բոլորին։ Արդյոք ձեր տներում հացի նստելուց առաջ, դուք ձեր սեղանին դրված հացը ու կերակուրը օրհնում եք, որ բոլորն ուտեն ու ավելանա։ Եթե օրհնում եք, միշտ ձեր հացի ամանի մեջ հաց մնում է, թե դեռ պակասություն է լինում։ Մնում է։ Այո, պիտի խոստովանենք, որ ցանկացած կերակուր, որ մենք օրհնում ենք, անհնար է պակասի, մնում է։ Եթե հանկարծ չմնա, մի մեծ գաղտնիք կա այստեղ, ինչու՞։
Հիսուսի ձեռքը չի կարճացել օշնելու, պատճառը քո մեջ մանալի։ Ինչ ես արել, ինչու քո տվածը Հիսուսը ավելիով չի տալիս քո ձեռքը։ Եվ ամենակարևոր գաղտնիքը սրանում, մենք շատ հաճախ մոռանում ենք ավետարանի ցանկացած հրամայական, որի իրավունքը չունենք։ Հիսուսը մեզ ասում է, տվեք ու պիտի տրվի ձեզ։ Մենք ասում ենք, չէ, վերցնե ու դու տուրնես։ Մենք իրավունք չունենք մեր Աստծուն սովորեցնելու։ Մենք բոլորս սպարտական ենք մեր Աստծուն սովորելու։ Այսօր մի երկու երիտասարդ խոսում են իրար հետ, ինչ որ երիտասարդների համար նյութ են ուզում պատրաստեն, ու այս երիտասարդներից մեկը հարց է պատրաստել. Ինչու Աստված մարդուն ստեղծեց։ Ես ձեզ մի խորհուրդ եմ տալիս, այևս հերիք են մեր մարդկային ինչուները, որը կարող եք պատասխանել, թե ինչու ստեղծեց։ Ոչ մեկս, մենք երբեմն շատ լուր ու հնազան պիտի Աստծո արարքները ընդունենք, ոնց որ կա, ինչու, որովհետև շատ անգամ մեր ինչուները ենքան խուճուճացնում են այս կյանքը, ենքան մեզ օտարափեր են հանում, որտեղ մենք կորցնում ենք մեր տիրոջ ոտնահետքերը, մենք կորցնում ենք աստվածային իմաստը։ Եվ հաճախ ասեմ, մենք շատ Աստծուն ուզում ենք հասարակացնել, որ մեր հասարակ կյանքը կորչի էդտեղ, բայց մենք միշտ Աստծուն բարձր պիտի պահենք մեզանից, որովհետև ոչ թե մենք բարձրացնելով Աստծուն բարձրանում պիտի տանք, հապա արդեն Աստված այդպիսինը։ Մեր ցածրացնելով Աստված չի ցածրանում, հապա մենք ինչ ենք լինում։ Կորում ենք, հրեշտակներն են մեզանից երեսթեքում, հա՞։ Երկին գնացած սուրբերն են շվարացնել նայում, կամ շապերն էլ արդեն հայացքն են մեզնից շրջում։ Ճիշտ է թե չէ։ Այսօր մենք շատ դարձել ենք մարդասեր, բայց միշտ պիտի հիշենք, մարդասիրության մեջ աստվածասիրությունը չկորցնենք։ Թող բոլոր հիշատակները օշնվեն, առավել ևս մեր ամառ առաջին կաթողիկոս Գրիգոր Լուսավորչի հիշատակը։ Ամեն բան հանձն առան, 14 տարի կգնամ մոցերի ու կարիչների ընկերը կդառնամ, բայց կասեմ, որ իմ Աստվածն է ամենամեծ Աստվածը, իմ պաշտածները ով է, երկինքը, երկիրը արարող Աստվածը, որը ոչ մեկիս խորհուրդի կարիքը չզգաց, բայց շատ շատերիս առեսօր պատրաստ է ամենալավագույն խորհուրդները տալու, եթե մեր ականջները բացենք, մեր աչքերը բացենք իրեն տեսնելու, լսելու, և մեր սրտերը բացենք, որ այդ խոսքերը մեր սիրտը իջնեն ու կատարենք։ Ուրեմն ասենք Եղիայի պատմությանը։ Ո՞վ է Եղիան։ Հեզ բացի Եղիան, հերնով է, մերնով է, օրինակ մենք Սամուել Մարգարեին եթե համեմատենք, գիտենք Սամուել Մարգարեն ով է, հերը, մերը, ոնց եղավ իր ծնունդը, մերը ինչ աղոթքով, ինչ նմիրումով մոտեցավ Աստծուն և իր երեխային հետո տարավ հանձնեց տաճար, բայց ես Եղիայի մասին, եթե ինչ-որ բաներ պատմենք, ընդամենը պիտի կորինենք պատմենք, որը եկեք չանենք, սուպ դուրս կգանք։ Արիտինը, հա, երբ այս Եղիան մի ենպիսի ժամանակահատվածում է Աստծո Մարգարեն, երբ արդեն Իսրայելը 10 տարիներ առաջ բաժանվել էր երկու թագավորության, Հյուսիսային և Հարավային։ Դուք հիշում եք, չէ՞, որ Սողոմոնի մահից հետո Սողոմոնի տղան Ռոբովամը թագավոր նստեց և ճիշտ է ժամանակել Իսրայելը բաժանվեց երկու մասի
եւ մյուս հյուսիսային թակավորության բաժինը Հերոբովամը թակավոր նստեց։ Եվ մենք տեսնում ենք, որ թակավորական աթոռը վտանգավոր աթոռ է, մանավանդ որ այդ աթոռի վրա դավթի նման հեշ հոգի ունեցողները չեն նստում, դավթի նման սրբության ծտում ունեցողները չեն նստում։ Այս մարդիկ յուրաքանչյուրը ուզում էր իր աթոռը պնդացնել։ Իրենցից առաջ եղող թագավորների օրինակը մոռացել էին։ Դավիթը չէր, որ իր աթոռը պնդացրեց, բայց Սավուլը, ճիշտ Դավիթի հակառակը, անընդհատ ուզում էր աթոռը ամրացնել, որ հանկարծ չխարխլվի ու ինքը չզրկվի, բայց Սավուլը չկարողացավ պահել, իսկ Դավիթը, որ երբեք հատուկ աթոռի համար պայքարի մեջ չէր մտել, ինչ եղավ, Իսրայելի ամենահզոր թագավորը դարձավ։ Դավթի ժամանակ Իսրայելը իր բոլոր կորցրած տարածությունները վերցրեց։ Դավթի ժամանակ Իսրայելը միշտ լսեց Աստծո կարգից, կանոնից, օրենքից ու պատվիրանից, եւ Սավուլը չկարողանալով պահել, անգամ անետ եղավ իր սերունդներին, նրանից հետո նրա սերունդից ոչ մեկը թագավորական աթոռի վրա չբազմեց, իսկ Դավիթը, օգնություն լինելով իր սերունդին, ինչ եղավ, անգամ Հիսուս Քրիստոսը լինելով Աստծո որդին եկավ եւ ինչ կոչվեց, Դավթի որդի։ Ազգաբանության մեջ անգամ մեծ դեր ունեցավ։ Եվ այս Դավթի սերունդը ընդամենը շատ փոքր հատվածի վրա, Հուդայի վրա թագավոր նստեց, որը պաշտում էր Երուսաղեմի տաճարում Աստծուն զոհ մատուցելով, իսկ հյուսիսային Հերոբովամի մասը եղող թագավորության մեջ թագավորները մտածեցին, եթե իսրայելացիներին թողնեն, որ նրանք զան տաճարում զոհ մատուցեն, գուցե իրենց ուժը կպակասի, հետո մարդիկ կմտածեն, ինչու բաժանում, թող միավորում լինի։ Սամարյան դրեցին հյուսիսային մասի կենտրոն եւ ուրքեր ցուսարկեցին։ Մի խոր ծուլեցին, դրեցին իրենց սահմանի մի բերանը, մյուս խորը ծուլեցին ճիշտ դրա հակառակը եւ անցան կրապաշտության։ Նույն Իսրայելի, Իսրայելը ումից սերվեց, Աբրահամից, Աբրահամը ծնեց Իսահակին, Իսահակը Հակոբին, որը կոչվեց Իսրայել, եւ սրա 12 ժառանգներից 10-ը, որ առանցնացան առանց օրենքի պատվերին, կարգին, կանոնին նայելու, անցան կրապաշտության։ Եվ հանկարծ այդ մասի վրա գալիս է Ախաբ թագավորը, որի մասին գրված է, որ իր հայրերից առավել չարու կրապաշտ եղավ, առավել Աստծո դեմ անսուրբ ապրեց։ Եվ այստեղ բոլորս կինենք, պիտի հիշենք նաև Հեզաբել թագուհուն և զգուշանանք այս չար կերպարներից։ Ինչքան որ Ախաբը չար էր, այդքանով եւ ավել նպաստում էր Հեզաբելը, որ կրապաշտությունը զարգանա հյուսիսային Իսրայելի հատվածի մեջ։ Եվ տեսնում ենք, որ իրենց կրապաշտության, իրենց չարության պատճառով Աստված էլ իր անեծքն էր ուղարկում երկիր, երաշտ էր։ Եվ Աստված հանում է թեզ բացի Եղիային, որը Աստծո մարգարեն էր, շատ համարձակ մարդ, թագավորն ինչ կուզի թե թագուհին, իրեն հեչ հետաքրքիր չէր, որ իր կյանքին վտանգ էր սպառնում, էլի մտահոգված չէր, իր ուշ ու միտքն էր, որ զգուշացնի հենց իրեն և ամբողջ Իսրայելին, որ դարձեք ու ձեր Աստծոն պաշտեք, ձեր կրապաշտությունը ահա որ վիճակներ կբերի երկրի վրա եւ եկել էր։ Եղիան չվախեցավ, հաստատ իմանալով,
որ ինքը զորած տիրոջ անունից պիտի խոսի, եւ այս կրապաշտ կուրտ պաշտող անձը պիտի հարձակվի իր վրա, եկավ ու ասեց, որ երաշտ պիտի լինի, կենթանուց մինչև մարդ այդ երաշտի պատճառով պիտի ոչնչանան, խոնարհվի Աստծո դեմ, փոխի քո վարքագիծը։ Բայց մենք տեսնում ենք, որ ինչու շեշտեցի Հեզաբելի օրինակը, հետաբելն էլ էր դրդում, որ հանկարծ չլինի թագավորը ինչ-որ զիջումների գնա, մտափոխվի, և որոշեցին, որ ավելի լավ է Եղիայի նման մի համարձակ խոսող անձնավորության վերջը տալ, այևս ոչ մեկը չդուրս գա, որ իրենց կրապաշտության դեմ խոսի։ Եվ մենք տեսնում ենք, երբեմն Աստված շատ բնական ձևերով մարդու կյանքը պահելու համար առաջարկներ է անում։ Եղիային առաջարկեց, որ գնա Հեխեղատում ապրի, որ թաքնվի Ախաբի ու Հեզաբելի տեսադաշտից, հետո երբ Հեղեղատն էլ չորացավ, Աստված խոսեց իր մարգարեի հետ, ասում է, գնա այդ Սարեպթան, երբ քաղաքի դարպասներին մոտենաս, մի կնոջ պիտի հանդիպես, ես իրա սրտում պիտի դնեմ, որ քեզ կերակրի։ Այստեղ ուզում եմ մի քանի մանրամասների ուշադրություն դարձնենք, որովհետև երբ այս թեման արձարծում էին, քույրերից մեկ ասեց, օրինակ այդ կինը իմացավ, դեմինը մարգարեի է, բա մենք ոնց անենք իմանալ, մեր դեմինը ո՞վ է։ Մի ձև ունենք, ականջներս Աստծո ձայնին կախցենք այս կնոջ նման, եթե մենք զորած տիրոջ բերանը փնտրենք, մեր ականջը նրա ձայնը կլսի, համաձայն եք։ Եվ յան գնում է, շատ բնական, երբեմն մենք հավատի հերոսներին ուզում ենք տեսնենք գերբնական իրավիճակներում, այստեղ տեսնում ենք, պարս, հակարակ, մի եղյա, Հեխեղատից ծարավ եկած, մի այրիկին, երևի ցնցոտիներով, անճար, տխուր, հը, ծախա հավակում, ասում այնձ մի քիչ ջուր կտավ խմեմ։ Եթե ուշադրություն դարձնենք, երաշտը ջրի վրա ազդում ա, չէ՞, և եղյան առաջինն էլ շատ կարևոր բան ա ուզում, որ ջուր չկա, մարդիկ անասունները կոտորվում են, որտեղից քեզ բերի ջուր տա։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ կինը չի ասում, այ մարդարարած, մի հատարի իմ հոգը հոգա, հլը չեկավ բաներ ես պահանջում, ինչի եմ սա ասում, որովհետև մեր բերանից համար առաջինը սա է դուրս գալիս, արի ինձ հոգա, ինչ ես եկել ինձ հոգս լինում, կինը գնում ա ջուր բերելու, եղյան հետևից կանչում ա, մի կտոր էլ հաց բեր, այս կինը չի ասում, ես կամաց, կամաց, ես ուր, քանի կար ջուր էր, հիմա էլ հացը, կինը անկեղծ պատմում ա, ասում ա, տունը մի բուրալուր ունեմ մի քիչ ծեթի հետ, մի հատ էլ հիվանդ տղա ունեմ, այդ ծախերը հավաքում էի, որ տանեի, այդ էփ էինք, ուտենք, մեռնենք, բայց նաև չի մերժում, որ առաջինը էփի ու մարգարեին կերցնի։ Դրա համար Հիսուսը մեզ ասում է, ինչ ունեք, դուք տվեք, ինչի, որոշնեմ, չպակասի, չմեռնեք։ Հիմա ես ձեզ մի հարց տամ, եթե մարգարեն այդ կնոջը չհանդիպեր, հաստատ կմեռնի, ի՞նչ գիտեք։ Որովհետև Սուրբ գրքում ա գրած, Սուրբ գիրքը կեղծիկ, թաքուն, Սուրբ բաներ չի գրում, իրական չկար, կմեռնեին, իհարկե, սոված կմնան, կմեռնեին, բայց ինչ եղավ, կինը զրուցում ա մարգարեի հետ, երևի այդ ժամանակ արդեն կրակն են վառում, հա՞,
Եսքին է իր ալուրն աշաղախում, թխում ա, եղյան ուտում ա։ Ու ինչ եղավ? Են բան է եղավ, որ կնոչ մտքով չեր անցնում։ Այդ քաղաքում ուր հարցնեին, որ կրնի մի օր Եսքինը նորմալ ապրուստ ունենա, բոլորը կասեին որտեղից։ Բայց Աստված ասեց ու եղավ։ Այնքան կնոջ ամանները ինչով լցվեցին? Յուղով։ Ինչքան լցվեցին? Ինչքան ամակ կար, այդքան լցվեց։ Այսինքն յուղը պակասություն չարեց, ամանի պակասության պատճառով է, որ դադարեց։ Այսօր ձեր տներում դատարկ ամաններ կան։ Մեկը ուզում եք լցվի, ուզում ենք, բայց պիտի ենթարկվենք տիրոջ ասածին, պիտի ենթարկվենք տիրոջ հրամանին, որովհետև այդ օրը, որ այրիկինը իր ունեցած վերջին կտորը տվեց Մարգարեին, ամբողջ այդ սովի ժամանակ ինքը իր որդու հետ ապահովվեց ապրուստով։ Հարկ լինի այդ մեր տիրոջը։ Այն տիրոջը, որ Եղյայի ձեռքով այդ հրաշքը անել տվեց, տեսեք քանի հազարամյակ այդ պատմությունը կարդում ենք, հմայվում, հաճախ էլ ասում, բա մեր ամանները ինչի չի լցվում։ Պայմանը մեկն է, մենք այրի կնոջ դիրքին պիտի իջնենք, որ աստվածային օշնությունն էլ հոսի մեր տների մեջ, մեր ամանները, դատարկները լցվեն, որ մենք անկեղծ պատմենք, թե ով ենք և ինչի ենք այս վիճակում, և որ մեռնենք, ինչ կլնի, կարողա մեր Տերը չթողի մեռնենք։ Եթե մենք շատ ենք ուզում մեռնել, չէ, ձեզնից ով է հաջողացրել պարտի պատրաստվի մահվանը թող ձեռք բարձրացնի։ Հա, երբեմն մենք շատ բնական մահեր ենք ստեղծում, պարտու պատրաստվում ենք, որ մեռնենք, բայց չենք մեռնում։ Ինչի՞, Աստված մեր վրա գործ ունի, Աստված դեռ չի ավարտել իր ծրագիրը մեր վրա, ուրեմն ինչ անենք, իզուրեն պարկես սպասում ենք, ոտի կանգնենք, հնազանդվենք իրեն, թող իր ծրագիրը մեր վրա կատարի։ Ամեն։ Եվ մենք տեսնում ենք, որ անգամ է Եղյան, որ այսպես հալածական, անդաստական, մենակ որ թևայրիների մեջ ընդունելություն գտնելով ապրեց, ինչ եղավ, երբ Հիսուսի լուրը տարածվեց, Հերոդես ասում է, չլինի ես Հովանես Մկրտիչ նահարություն առած եկե, ինքն էլ Հովանես Մկրտիչից էր շատ վախեցած, որովհետև գիտեր իր անաստված վճիռը, ու սիրտը խիղճ անհանգիստ էին, որ Աստծո դատաստանին պիտի պատժվի, հետո իր հարցնում ա, կարող ա Եղյան ա եկել։ Որ Եղյան? Հերոդեսի նման անաստված թագավորներին դիտողություն անող, Աստծո մասին հիշեցնող Եղյան։ Այդ Եղյան այսօր ուզում է, որ հրեղեն կարգերով երկինք գնաց, նայի ու տեսնի, մենք իր օրինակին ենք հետևում։ Երբեմն մենք ուզում ենք հրեղեն կարգերով ճամփորդենք, բայց պիտի էկ տոմսը ձեռք բերենք, չէ՞։ Օրինակ, երբ գնամ այրոպորտ, ասեմ, ո՞ր ես գնում տիկին, ասեմ, ուզում եմ թռնեմ Լոնդոն, հա, ասեմ, տոմսը ցույց տուր, հա, չունեմ։ Երբեմն մենք այնպես ուզում ենք ինչ-որ բաների հասնենք, երբ համապատասխան տոմսերը չենք վաստակել, իսկ Աստված ուզում է, այսօր մենք դա անենք։ Ես ձեզ ուզում եմ այսօր մի կարևոր բանի մասին խոսել տամ։ Մենք ո՞նց ենք արդարանում։
Հիսուսի արյունը մեզ ինչ է անում։ Ձևակերպենք այսպես, բոլորս ճշմարտություններ եք ասում։ Մենք ոչ մեկս անհատապես չենք կարող արդարանալ։ Մեզ արդարեցնում է ով մեզ մեղադրող Աստվածը։ Եվ արդարացնելու ձև չկար, որ մենք արդարանայինք։ Ինչի՞, Աստված մեղքի հետ չի կարող խնամիություն անել։ Աստված անպայման մեղքը պիտի պատժի, եւ Հիսուսը մեր մեղքի պատիժը իր վրա վերցրեց։ Հիսուսը չասեց, Աստված, դու փոխի վճիրդ, հապա ասեց, Աստված, ես եկել եմ արդարության պատժի ինձ, եւ խաչի վրայի մահը մեր փոխանորդական մահն է։ Եվ այդ արյունը ինչ արեց։ Փողություն ու քավություն եղավ Աստծո աչքի առաջ, ներվեցին մեր մեղքերը, եւ երկրորդ պայմանը ազատագրում եղավ Սատանայից։ Ոչ մեկս առանց Քրիստոսի գինը վճարելու չէինք կարող ազատագրվել Սատանայից։ Ազատագրեց իր արյամբ, գին վճարեց Քրիստոսը, իր կյանքը տվեց ու մեզ ազատագրեց։ Ու Աստված մեզ Քրիստոսով արդարացրեց։ Դու պիտի մեռնեիր, Ջեմա, հա՞, պիտի այդ օրը կարդաք, Ջեման դատապարտված էր հավիտենական մահկան, բայց Քրիստոսը հանձն առավ, որ Ջեմայի փոխարեն ինքը մեռնի։ Դուք ձեր անուններն էլ գրեք։ Եվ մյուս պայմանը, Աստված մեզ ասում է, քանի որ ես Քրիստոսով ձեզ արդարություն տվեցի, դուք սուրբ եղեք, ինչպես ձեր կանչով Տերը սուրբ է, հա՞, ո՞նց սուրբ լինե։ Մեր գործերով, մեր կյանքի մեջ Աստծո պատվիրանը, կարգը, կանոնը, դրվածը, ասածը իրագործելով, ճիշտ է։ Եթե մենք ձգտում չունենք, որ մենք էլ անհատապես մեր սրբությունը ավելացնենք Աստծո տված արդարության կողքին, մենք ինքներս մեզ կզրկենք հավիտենական թագավորությունը մտնելու իրավունքից։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք էլ մեր կյանքի ամենօրյա սրբության ձգտումով ապացուցենք Աստծոն, որ մենք քո ուզած մարդն ենք և ուզում ենք քո ուզածը կատարենք։ Տեսեք, եղյան չասած, ես ես տեսակ կրապաշտ երկրում, ես տեսակ ճնշումների տակ, քեզ վկայեմ, քեզ դավանեմ, ու դու միշտ իմ կյանքը մազից կախած լինես, ինձ կերակրի, տաքացրու, ջուր տուր, ինչի ես պիտի գնամ, ինչի ես խնդրանք պիտի անեմ։ Ասաց, ոչ երբեք։ Մենք էլ պիտի պատրաստ լինենք ամեն նեղության, ամեն դժվարության, կյանքի ամեն դիպվածների ժամանակ ապրել այնպես, ոնց որ Աստված մեզ թելադրում է ու ոնց որ իր կյանքն ու կանոնը պահանջում է։ Թող Աստված օշնի մեզ, մենք այս սրբության կողմի վրա շատ ծանրանանք, մեր կյանքերը լուրջ դասավորենք, Աստծո սուրբ սիրտը փառավորենք ու կարողանանք ինչ անել ամեն օր եղյայի նման պարզ հարաբերություն ունենալ Աստծո հետ։ Երբեմն քրիստոնյաների բերանից լսում եմ, ասում են, Աստված իմ հետ չի խոսում։ Մի ասեք այդ բանը։ Աստված եթե մեզ բերան է տվել ու ինքն է ասում, եթե ես ձեզ բերան տվեցի, կլինի, որ ես չխոսեմ, եթե ես ձեզ ականջ տվեցի, կլինի, որ ես չլսեմ։ Ուղղակի երբեմն Աստծո խոսածները մեր սրտով չի, ու մենք համարում ենք, թե այդպես չի Աստծո խոսելը, ինչի պիտի ինձ Աստված ասի,
դժվարության պիտի հանդիպես, ինչու ինձ Աստված պիտի ասի, որ դու ես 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 նվաստ բաները արա, ինչի Աստված պիտի դնի ինձ կոտրի, որովհետև Աստված ինչն է սիրում, կոտրած սիրտը ու խոնար հոգին։ Աստված ուզում է, որ մենք ցածրանանք, Աստված ուզում է, որ մենք ջարդվենք, Աստված ուզում է, որ մենք հալածական ապրենք, որ ինքը մեր հետ հարաբերվի, շատ հաճախ մենք մերժում ենք, չի ասում ենք, ոչ ես ճանապարով, մենք Աստծոն նորանոր ճանապարհներ իրավունք չունենք առաջարկելու, մենք պիտի ենթարկվենք Աստծո առաջարկած ճանապարհին, և ինչ անենք, իր օրհնությունները ստանանք։ Ո՞վ է ուզում, որ Աստծուց օրհնությունը ստանա։ Ուրեմն, գնացեք Աստծո ուզած ճանապարհով։ Մի փնտրեք ձեր կամքը, մի փնտրեք ձեր ուզածը, փնտրեք Աստծուն իր ուզածը ու իր կամքը։ Ինչպես հայր մեր աղոթքում մենք միշտ ինչ ենք ասում, քո կամքը լինի, այո, հուշեցին, ինչպես երկնքում, այդպես երկրի վրա, երկնքում ոնց է ընդունվում Աստծո կամքը, առանց քննարկման, ոնց հրամայեց, այդպես պիտի լինի, երկրի վրա մենք մի շատ գեղեցիկ մեղայական պիտի ասենք, մենք քննարկում ենք, Աստված ջան, ես սենց եմ ուզում, ես օրը, ես ժամին, ես ձևով, մի արեք, մի արեք, մի վշտացրեք ձեզ սիրող Աստծուն, մի մերժեք նրա կամքը, միշտ հիշեք ձեր կամքի յուրաքանչյուր թելադրանք կարող է այս ժամանակահատվածում կյանքի այս տևողությամբ ճիշտ լինի, հավիտենական հաշվարկով միշտ սխալ ենք դուրս գալու, սուտ ենք դուրս գալու, թույլանք, թող Աստված իր հաշիվները հավիտենական հաշվարկով անի, և միայն մենք հպատակվենք Աստծո կամքին։ Եվ այսօր մենք պիտի ասենք, որ մեր երկիրը շատ էական կարիք ունի, որ մենք տանք, և տանք ես ձևով, տալիս եմ իմ վերջինը, բայց ձև չանենք, եթե մենք մի մեշով ալուր պաղում ենք, մի բուրը բերում շաղախում, հավակում մեր հավատակիցներին, վկաներ են, տեսեք ես իմ վերջինն եմ տալիս, դուք ես մի խափի, քո պարկը Աստծո աչքը տեսնում է, դու մարդկանց ու քեզ խափս մի քցի, մի դարիս ու տասա, դու ենթարկվի Աստծո ասածին, երբ Աստված կտեսնի, որ անգամի վնաս քեզ ես տալիս, բայց տալիս ես իր հրամանը կատարելու, ինքն էլ իր ձեռքը կերկարի, քեզ կտա իր Աստվածային մեծությունը ու խոսքը ապացուցելու։ Այսօր համո եղբայր, հացերը բեր առաջ, մենք հաց ունենք, այդ հացերը տալու են ձեզ, ամենքը ձեր ձերքով մի պատար պոկեք ու մյուսը փոխանցեք մյուսին, թող նա էլ պոկի, ու կտեսնենք, մենք քանի հաց ունենք համո եղբայր, յոթը հաց ունենք, բայց եթե ամեն մեկս մի փոքր պատար կտրենք ու փոխանցենք, վերջում տեսնենք ինչ կմնա, հա, կավելանա, այո, ու միշտ հիշենք, որ մենք մեր պատառը, որ պոկենք ու փոխանցենք, պակասելու մասին չպիտի խոսենք, մեր հովան ոսկեբերանը մի գեղեցիկ բան է ասել, թող սրանց հիշատակը հավիտյան օրհնվի, երկինք գնանք, այնպես ապրենք, սրանք մի ջիգարով էլ մեզ պաչեն, ասեն ինչ լավ էր, երկրի վրա դուք էլ մի քիչ ուզեցիք մեզ նմանվեք, ճիշտ ա թե չէ, ոչ թե երկնքում հասրա նրա թիկունքում պաղկվենք,
որ ոչ սուրբերը մեզ տեսնեն, ոչ հրեշտակները, առավել ևս ոչ էլ Հիսուսը։ Է, բա ո՞նց տեղավորվենք այդ թագավորության մեջ։ Մեր ձեռքումը, այնպես ապրենք, գնանք, երկնքում 1000 տարի հայրար գրկենք, պաչենք, օրհնենք և փառավորենք մեր Տիրոջը։ Հաթերը տուր, Համո ջան, մի քանի շարքը մեկ, մի հաց տուր, բաժանենք ու տեսնենք ինչ կլինի։ Դե իս հացերի ժամանակ էլ արի, դուք ու հրաշկը կարչ պատմի։ Եվ մի այսպիսի բան, մենք տարացի օրեն, դեռ մի բան էլ ավելի, մինչև ապրիլի 7-ը մի ամիս ժամանակ ունենք, երբ խնդրում եմ ձեզ, ապրիլի 7-ին էլի մենք պիտի հավաքվենք էստեղ, ինչ օր է լինի ամսի 7-ին, ժամի 3-ին հավաքվելու ենք էստեղ, այդ օրը երբ խնդրում եմ, մեր կյանքերում եթե հաջողվել ենք էլ պատմենք, եթե փորձել ենք ու ձախողվել ենք, էլի պատմենք, ինչի, երբեմն մեր ձախորդությունները մենք չենք պատմում և մարդիկ մեզ համար չեն աղոթում, էլի մենք մնում ենք ձախորդ ու ձախորդ, համաձայն եք, դե արի պատմի մինչև հասը կուտենք, ինձ էլ մի կտոր կտակ։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, 73 թվականին, ուրեմն ամուսինս ինժեներ մասնակիտությամբ, գործը փոխեց, որպեսզի առևտրից հանձնեմ, որ աչքերը լավ չէր տեսնում, այնպես մի վիճակ էր, որ իրեն ասում, թե դու կրթված մարդ ես, ինչ ես ուզում, ասենք թողել այդ ինժեները գործը, գնալ առևտրից հանձ, որպեսզի կողոպտես և այլը, մի խոսքով ինքը բացատրել է, որ այլես աչքերս լավ չի տեսնում, չեմ կարող այդ գծագրերի հետ, մի խոսքով, մի ռուբլի փողեր ինձ տվել, ասեց սրանով էսօր կարնեց հացը ամեն ինչի երեխայի կաթը, որ էսօր յոլա գնանք, դուրը ծիծեցի մի աղքալ պապիկ, նայեցի, չի կարող իրան ես մերժել, ուղակի չի կարող, այդպիսի, որ աղքալ վիճակով տեսա, մամիկա ասի երիմ կոպետ կլինի, տեսնեմ չկա վերջետ մի ռուբլի տվեցի, դուրը կակեցի տշից մի բարեխ ու կաթը, բա հետո ինքը կգա հաց կուզի, ճաս կուզի, ինչ եմ անելու, անիչապես դուրը բացեցի, տեսնեմ չկա այդ մարդը, նայնի պատուանիս չկա, որ կմ նայնին չկա այդ մարդը, ու ծուր անգի տասա, թրա, իմա դուրը պատի ամբողջ մրի մա ինչ ահով դողու վատրում եմ, ու նեղվում եմ, ասում բայ աստվաճան, իմա իրիքում կգա, մարդ սինց կսպանի ախր, կասեց իրիքում կաս ուրա, ես աս ուրա, ինձ ինչ է ծարը, ահով դողս ասեց ինչ իմա զանգը տվել դրա, դողդուղալով հազիվ մոտեցա դրանը, գլազուկիս նայեմ, տեսնե միշտ սենց ուղղներով գրկած կանելա, ուրը բացը ներս մտավ, տեսնեմ լիքը ուտելիքները բերել, ու ասեց, որ ընդունել են աշխատանքի, ինքը փողապակ կարել, ու մի ռուբլին չհարցրեց, ոչինչ չհարցրեց, դրանից հետո փառք Հիսուսին, 1000 փառք, ասեց աշխատել ու 1000-ներ աշխատել, անքանակ գումարներ, և Տիրոջ ողորմությունը, հետաքրքիր ես վերջի մի ռուբլին ես տվեցի այդ աղքատ մարդուն, դրանից հետո Աստված օրհնեց, այնպիսի օրհնություն է, որ երկար տարիներ ասենք աշխատեց, այդպես շատ շատ փողեց և փառք Հիսուսին։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ եթե Տիրոջ կամքին հպատակվենք, մեր կյանքը օրեոր կզորանա, մեր ոգսերը կթեթևանան, Աստված ճանապարհներ կբացի, որի մեջ մենք ապահով կլինենք, երաշտը չվերացավ, բայց այրիկինը ապահով է, բայց կա հակառակ պայմանը, որ երբեմն մենք շատ չոր կոշտ կանգնում ենք Աստծո պատվիրանին հակառակ, և ուրիշ երևույթի ենք հանդիպում, տեսեք ինչ է կատարվում, կարդացածը Տիմոթեոսի 6-րդ գլխի 7-րդ տնից է, քանի որ մի բան չբերինք աշխարհ, և հայտնի է, որ չենք կարող այդտեղից էլ մի բան տանել, հապա կերակուր ու հանդերց ունենալով դրանցով բավականանանք,
Բայց նրանք, որ հարստանալ են ուզենում, ընկնում են փորձության, որոգայթի, շատ հիմարական ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք ավերումի ու կործանումի մեջ են ընկղմում մարդկանց։ Այդ հարստանալու բարբաջը շատ շատերին ավերումի ու կործանումի մեջ է ընկղմում։ Քանի որ բոլոր չարությունների արմատը արտացածիրությունն է, որին մի քանիսը անձնատուր լինելով հավատից մոլորվեցին ու իրենք իրենց շատ ցավերով խոցեցին։ Հենց այդ մարդիկ ինչ են անում, հարստությանը հետևելով հավատից են մոլորվում ու իրենց շատ-շատ ցավերի պատճառ են դառնում։ Այսինքն մենք բնականոն առանց շատ երկար բարակ մտածելու դառնում ենք կրապաշտներ։ Եվ երեք մի հավատացյալների խումբեր հարց եմ տալիս։ Հավատացյալը անհավատ դրսևորումներ կունենա։ Ինչ են պատասխանում, գիտեք։ Չէ՞։ Իհարկե, ցանկացած մեղք գործելու պահին լավ իմանանք, որ մենք ամենավերջին անհավատն ենք դառնում։ Ինքներս մեզ երբեք չխափենք։ Հովհաննես առաքյալը ասում է, եթե մեկ ասի, ես մեղք չեմ գործում, սուտ ասան է։ Իսկ մենք մեղքը գործում ենք ոչ թե հավատի գերագույն աստիճանների վրա, հապա անհավատության ջրափոսերում, կեղտափոսերում։ Բայց Աստված մեզ դրան չի կանչել։ Աստված մեզ կանչել է սրբության։ Ո՞նց կարող ենք հասնել սուրբին։ Կհասնենք թե չէ։ Ո՞նց։ Քրիստոսով ամեն բան է հնարավոր, բայց եկեք մենք Քրիստոսին քիչ մատնանշենք, որովհետև չհասնելու մեղավորը մենք ենք։ Երբ ես, ինչի ձեզ ասեցի, մի ամիս հետո եկեք, թե ձեր հաղթանակներից պատմեք, թե ձեր ձախողումներից, մենք ամաչում ենք պատմել մեր ձախողումներից, բայց մեր թշնամին չի ամաչում մեր ձախողումները դրոշակի նման ծածանի ու շատ-շատերին անաստված դարձնի։ Դրա ամենավառ ապացույցը մեր զավակները։ Մեր խորենացի հայրապետը մի գեղեցիկ գրություն ունի։ Ասում է, Վարդանը այն ժամանակ Վարդանկերտվեց, երբ ուսանում էր իր պապի ոտքերի մոտ Սահակ Պարթևի։ Ցավոք սրտի մենք չունենք Սահակ Պարթև պապեր, ու ոչ էլ ունենք Սիրանուշ մայրեր, որ հենց լսի զավակը ուրացավ Քրիստոսին, դուրը երեսին ծածկի ու ասի, այևս դու մեռած ես ինձ համար, որ այսօր կենդանի մնայինք, այսօր մեր բոլորի զավակները շատ ու քիչ տարապում են արծաթասիրությունից, նավակոծություն են կրել հավատի մեջ, ընկել են կերպ-կերպ ցավերի ու նախատինքների մեջ, ու մենք մեզ պարտավորված չենք զգում, բա ուր ենք մենք, ուր ենք մենք, հասակ առած մարդիկս, ինչի մեր հավատի համար չենք մարտնչում, ինչի ծունկներս չենք ծալում են պահերին, որտեղ այևս խոսքով ու գործով ան կարող ենք, որ Աստված մեր աղոթքներին պատասխան հրաշքներ անի երկրի վրա։ Քանի ուշ չի, քանի այս հնարավորությունը մենք ունենք, ես ուզում եմ, ոտքի կանգնենք և առաջ գան այն մայրերը, որ հավատով կխնդրեն մեր անհավատության մեջ տարապող զավակները մեր աղոթքների շնորհիվ դարձի գան, թող գան առաջ։ Հավատով կխնդրեն, որ մեր վերջի պատարհացը հանուն Աստծո եթե տանք, ապահով կյանք պիտի ունենանք։ Հավատով կխնդրեն,
Եթե մեռնենք Քրիստոսի հետ հարություն առած կկանգնենք եւ միշտ կոչնենք Քրիստոսին թող գան։ Ամեն։ Եթե ամբողջս այդտեղից այդտեղ էլ կտեղափոխվենք, մի վախեք, եկեք։ Եկեք, տեսնենք քանի հոգի են գալիս։ Բոլոր ցեր նույնն է։ Ուրեմն մեր հացից ավելացավ։ Ով որ կուզենա մի պատար տանի, թե ում կտա, թող անպայման տանի։ Իհարկե։ Այո։ Պարզ մի քուլջանա ոթեք։ Որդի ապել մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Ով քաջ հովիր, ով բարի և հավիտենական հովիր, մեր սրտի խորքից երախտագիտական շնորհակալություններս ենք բացում, բոլորս միասին քեզ, այսօրվա քո մեծ բոլոր միտքերս համար, որ մեզ բոլորիս հավաքեցիր, քո փառքը բերեցիր, մեր հոգսերը, մեր դարդերը, մեր կարիքները հոգալու համար, քեզ դիմելու համար, որպես երկնավոր հայր, որպես քո որդիները խնդրում ենք, աղաչում ենք, պաղատում ենք քեզի, երկրպագանելով պաղատում ենք քեզ, սիրելի հայր, լսիս մեր խնդրանքները, մեր աղաչանքները, եւ մեզ այսօր մեր աղոթների պատասխանը դուտաս, մեր ընտանիքների, մեր որդիների համար, մեր անհավատ ազգի համար եւ մեզ համար, որովհետեւ ձեռքի բռնած անդունդն են գնում, երկնավոր հայր, քեզ։ Լողորին մեզի տեր, քո մեզ բոլոր միցանը թամեմար, քո առատ կթարադությանը թամեմար, մեր բոլորի սանորմություններին կավություն ստորի և նարդ։ Հավատում ենք հայր, որդև դու ասում ես, սրտանց խնձեցեք պիտի տրվի, զանգեցեք պիտի դասվի, այսօր սրտանց են խնդրում քեզ տեր, մեր զավակներին դու ողորմությամբ այցելություն ավեցի։ Թողը տվածես քո ողորմությունները մեզ մխիթարություն համարվի, Տեր Աստված։ Խնդրում աղաչում ենք Տեր, դասի բերես, ապաշխարության կանչես, չար խորհուրդներից, չար գործերից հրուպ այս, չարի խորհուրդները, չարի գործերը, չարի մեքենական հնարքները, չարի դանդաղմոտությունները, չար աչքերը, չար լեզուները, չար խոսքերը, դու հրացրես մեր ազգի մեջից, մեր տների մեջից, մեր գերեզմանների մեջից։ Ողորմությամբ այցելություն անես, կարիք ունենք քեզ, Տեր, արի եւ օգնիր, արի մեր տների մեջ դու ինքդ գործիր, Տեր Աստված հարիճան, դու ինքդ ինչպես ուզում ես, դու այնպես վարվիր, Սուրբ Հոգի Աստված հարիճան, առանց քեզի մեր մի ոտքը ոտքի հետևից չկարողանան շարժել, մեր աչքերը չկարողանան բացել, մեր բերանները փառք տալով թող չդադարի քեզ, փառք տալով, որտեղ եթե քո գործողությունը չնդի քո, ներկայությունը մեր վրա չունի, մի ժամ անգամ չենք կարող ապրել, անդունդը կբացվի եւ մեջը կընկնենք, Տեր, քո պահպանությունը դե որ մենք ապրում ենք այս կամշերի հանդեպ, հույսով ենք Տեր, մեր հույսը ամոթով չի թողնելու մեզ, որ դու պիտի լսես մեր աղոթները եւ մեր աղոթների պատասխան պիտար, մեր զավակներին պիտի փրկես, մեր ազգովին, փառք Հորը եւ Որդուն եւ Սուրբ Հոգուն, փառք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն, ալելույա, ամեն։ Ուրեմն ես խնդրում եմ, բոլորդ նստեք ձեր տեղերում, երգում ենք սեր անում Հիսուսից մինչև վերջ, Լևոն ջան, նվերներն էլ նստած բոլոր մարդկանց բաժանում եք, իրար ասում ենք հաջողություն քույրեր մինչև ապրիլի 7-ը։ Մեր հավաքները նույնությամբ լինում է, կանանց աղոթքին ա վերաբերվում։ Հա, հա։ Ժամի 3-ին արդի 7-ին գալու ենք, ապրիլի 7-ին։ Հա, Աստվածամոր ավետման տոնի առիթով։ Ես մեր են քաչալի նման մեր գրխի ճարը լացենք, մատ բուսացնենք, հետո կգնանք եղբայրներ։ Սերանում
You.